Բարև ձեզ, ժողովուրդ։ Աշխատում եք արդեն։ Հա? Արդեն քանի սա։ Վարից աշխատում ենք։ Քանի սան ունեք։ Սահմանային թվով նախատեսված է 20 սան, բայց հաճախում են 23 սան։ Այս թաղ երեխեքն է։ Նաև կան թաղամասից, այո։ Դիլիջան համայնքից, տարբեր թաղամասներից հաճախում են։ Լավ է ստացվի ամեն ինչ։ Շատ, շատ իդեալական, շատ հարմարավետ։ Այստեղ երբ էր, որ եկանք շինարարության փուլ էր։ Հա, 25 թվականի նոյեմբեր ամիսն էր։ Հա, դրանից 2 ամիս հետո ավարտվել է, հա։ 26 թվականի հունվարից է շահագործում։ Հա։ Նոյեմբեր, դեկտեմբեր էլի։ 26 թվականից։ Հա, լավ է, գույները սիրուն։ Հա, գեղեցիկ շատ։ Երկարօրյա ունենում եք դուք, թե չէ։ Ոչ, չէ, 8 ժամյա աշխատանք, աշխատանքային ռեժիմ։ Քանի աշխատող կա մանկապարտեզ։ 11։ Մի խումբ է, փաստորեն։ Մեկ խառը խումբ, տարատարիք, տարիքային շեմը 3-ից 6 տարեկան։ Հա, լավ է։ Խորհրդային միության ժամանակ էր, չէ՞, այս մանկապարտեզը սենց կառուցվել։ Ննջարանային հատվածն է։ Ստեղ հանդերձարանն է երեխեք։ Հանդերձարանն է, այստեղ ննջարանն է։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8։ 8 անգամ։ Այստեղ մարզադահլիճ է, երեք երեխան դահլիճ է։ Այստեղ խմբասենյակ, ճաշասենյակ։ Բայց այստեղ տարածք կա, այստեղ նայած տենց պիտի նայենք էլի, չէ՞։ Էլի։ Խոհանոցային հատված։ Էս չի խոհանոցը։ Այո, հա, դա խոհանոցային հատված է։ Պուճուրիկ խոհանոց է, էլի։ Այո։ Պարզ է։ Մենք դրվում ենք խմբի համար, հա, պուճուրիկ, բայց լավ հագեցված։ Պստիկ է, բայց ճստիկ է, էլի, այդ տարբերակում։ Ահա, ասել։ Այստեղ պահեստային հատվածն է, սննդի համար հատկացված։ Հա, դե կարանք էս կողմից նայենք խոհանոցը, էս կողմ։ Շատ լավ է։ Այսինքն հագեցած է ամեն ինչով։ Այստեղ մեթոդ կաբինետն է։ Այստեղ հաշվապահի և բուժքրոջ աշխատասենյակներն են, ամեն ինչով հագեցված։ Լավ էլ տեղավորել ենք ամեն ինչը։ Բավականին հարմարավետ է շատ, չի խոչընդոտում աշխատանքը։ Աթոռներն ենք նույնիսկ տեղավորել են հավաքովի։ Այստեղ տնօրենի աշխատասենյակն է։ Եվ դուրս ենք գալիս խաղահրապարակ։ Այս կողմով։ Շատ լավ, պուճուրիկ, շատ լավ է ստացվել։ Շատ հարմարավետ։ Հա, շատ գողտրիկ։ Հագեցված, այո։ Գողտրիկ մանկապարտեզ է ստացվել։ Շատ լավ, պայմանները լավ, աշխատանքը։ Է՞ն։ Մտածում ենք, որ Է՞ն։ բոլոր մանկապարտեզներում Էն նկատի ունեք։ Այո։ Հա, շատ։ Երեխաներին ճկուն է։ Վայ, հա, պատ, հա, բանը, ալպինիստական պատը։ Մեծ հաճույքով օգնում են երեխաները։ Շատ զարգացած։ Ծնողները գոհ են։ Շատ, պարոն Փոխինյան։ Շատ լավ է։ Շատ գոհ են։ Շնորհակալ ենք բոլորին։ Այս մանկապարտեզում փայտյա վառարաններով էին տաքացնում։ Դե պարզ է։ Պարզ է։ Շատ շնորհակալ ենք և աջակցության համար, և ֆինանսավորության։ Սուբվենցիայով ա արվել։ Հա, սենց թաղերում փոքր, բարև ձեզ։ Թաղերում փոքր մանկապարտեզներ ունենալը լավ է։ Տանիքն էլ լավ։ Ջրի հարցը ոնց է։ Ջուրը մշտական է, տաք և սառը ջրերով ապահովված ենք։ Ջրատաքացուցիչով Էնա, էլեկտրական։ Օդափոխման համակարգն էլ կա։ Այո, շատ լավ աշխատում է։ Այստեղ Ծառերն է ծաղկել են։ Մարդկանց բարևենք, գնանք։ Բարև ձեզ։ Լավ եք։ Շնորհակալություն։ Ինչ կա, չկա, հա ջան։ Ուզում ենք շնորհակալություն հայտնենք ձեզ։ Եղավ Անցյալ տարվա հələ չի եղել։ Ոնց կառավարության նիստում են օրը տեսա օրակարգում դրած էր։ Նորից ասում է պիտի տնեն, ինչ որ։ Էն ո՞րն եմ տեսել նիստի, էս ինչ նամակ է։ Էլի մեր կողմից Եղել է։ Կառավարության նիստում ես եմ տեսել։ Օրակարգում էլ է դրական եզրակացություն տվել։ Ներառված։ Պետարան էին գրել, ավելի լավ։ Դե դա սենց չի լինում, պրոցես է, պրոցես է գնում, այլ։ Լրիվ բնակչության կողմից։ Հենշոշի վրա մերժում եմ ստացել, ուզում եմ ընթացք տաք մի հատ նայեք դիմում։ Կնայենք, կնայենք, բայց դա համայնքի ինչ բանի Երևանը չի ընդունել։ Ինչա բանի նշանակության փոփոխությունն է։ Մենք ուզում ենք այնտեղ խանութ սարքենք, դուք ընդունեցիք, տվեց, ուղարկեցիք Երևան, Երևանը մերժեց։ Դե ճանապարհային բանի հետ կապված է, հեռավորությունների հետ կապված է, քանի որ միջպետական ճանապարհ է, պետք է թույլտվություն։ Գործը տվյալ տվեք նրանք։ Որովհետև շատ շինություններ կա բացի դա։ Էտա ինչ եղավ այդ նամակը։ Հա։ Շատ լավ, կնայենք։ Լավ եղեք, լավ եղեք։ Քարտեզ։ Հա, կա, չէ։ Ուրա քարտեզ կա։